Kariyere go, seyir hayrına gitsinler. Aşırı olacağım. Borinzi kıkıtlı bir mi imma yeterli Rus mi nord tempma Terasan, Maron Sergey Daniel Yana Ulahem vor, ay sor eski Yunanlarım ansma vor, tasagan kağagan tasagar ki çibat kalir, sagayn hanrazanote, mer arves taketnere, mer terasanere vor, martotski hıntasne humorov, sagayn betkesel vor, boş miyen humore, adil humorin dağı iharge gar, pavagan imastu mitker, pari yere go barondan ilan, iş besek. Barit des lavem, şuna kalırsın lavem. Nah inzi tüm direk, ay sor, ay stiyetlere şuna vurel, mer hayastani askayın humpı, Vor iriye gor tahtana ga artsana krets. Ah, mesela. Ulah heng vor hay aski meş men kuzen kamen volorneri meş desner miyen hahtanakner. Ye goosank oras futboli hahtanakneri kagan uçan mı gome çaba gamvin. Çi kagan asvin. Armına dinens askayen brüti meş. Barundan ilan iş besek. Ne normal şu agalısın. Yes, güzel ay sonra ser vor ulah hem vor boş kağıgan meg ürengareti zanazan batçanları of. Batçanların hinnagan vor. Yes, naev yeternel güven spürkin. Spürk vor entana bez garzente babagan magere sayın pırnazı hayastani az kağıgan baykar vor gidesle miyen mi desak vor nahkinleri yövnerganleri baykar mı? Sagayn vestayen vor ay sor. İmhürez kağıgan boy emek motivasyon çünü bir de hos yani çor ilagan uçun nere gidesine boş bu asnagan şahir çünü el bir de hosi angez oren inç vor gıpıkı irsede ne bitken borundan ne liyan yes vagos ne gazazem ortuk pavagan hantukan ye pavagan uçkin gel bo kanatan dek aste orba iş khan uçunan aş khan uçan yepte asken jolmeş kolor ye gazderun ye mantanames nahkinderun inç ne batçara ortuk asken poran ye asken angez gel bo Kreta entara biz asyeri gomerun Uşak gibi o kanatadık. İş parçalarını mekna var ki sırta sahip yeki hamadır aslında aynı şey mutatsuman. Aşkatman kahkakan proseslerin içe karnıvel var o vetef kahkakan mart çem yev ahagim ban çem haskanum. Kahkakan usunuz bayts aynı şey var yere hume aynı şey var makere sayine. Ամեն ինչ երևում է եւ ես կարող եմ իմ պատասած կարծիքը ասել ասում եմ այդքան բան ու այլ պատճառ չկա Այո, նախ ուզեմ ասել որ շատ կողջունեմ որ ցեր տեսակն որ աս քաղաքական գեցվածներ կար դայդե որով այդ ինչպես էսի այդ նա մորտուկ անսնական շահեր չունի այսինքն եւ ես շնորհակալ եմ մորտուկ ցեր համբավ հանրային գոկտակորձեք այսինքն ի գործ գտնեք որպես հանրային գործիքին փորձեք իրազեկել Baron Danielian, ինչ է պատճառը որ Հայաստանի մեջ ժողովուրդը ատկային պշտված է եւ ատկային քաղաքականության հերույը սկուշ կարծես թե քաղաքականությունը վտանգավոր բան լինի գիտենք որ դեմոկրատիան ժողովրդավարություն առաջին հերթին մտնոլորտ է սակայն ես ինչ որ նկատած եմ Հայաստանի մեջ եւ ոչ մի մեգում որ խոսիս քաղաքականություն հանգարց բամը կան կարնեգի սարի եւ ամբողջական գործը խուսափի կարծես որ թագարդ կնկատի այդ հարցումը կամ քաղաքական խոսակցությունը եւ ուզե ամիջապես հեռանալ ատմիտեն Ինձ թվում է դա դրանից է որ արդի վիճակը այսօրվա բերել է նրան որ մեզանից այլևս բան կախված չի մենք ինքնահոսի ենք տրված եւ բոլոր քաղաքական հարցերը արդեն ղեկավարվում են երրորդ երկրների կողմից բացի այդ որ շատերը չունեն ինֆորմացիա ես օրինակ իմ օրինակով կարող եմ ասել որ քաղաքական պրոցեսներից երբ որ լսում եմ տարբեր վերլուծաբաններին եւ այլն հասկանում եմ որ դա 30% այն ինֆորմացիան է որը մեզ հասնում է 30% է ուղղակի օդից վերցեցի այդպիսի մի թիվ որովհետեւ տոկոսային դժվար է հաշվել։ Ասել ես այն է, որ շատ քիչ բան գիտենք մենք եւ այդ քիչ ինֆորմացիայի վրա կառուցել ինչ-որ կարծիք, խոսել դրա մասին բան, ստացվում է ինչ-որ խոհանոցային բամբասանքի մակարդակի ինչ-որ բան եւ ոչ մի իրեն հարգող քիչ թե շատ կշիռ ունեցող մարդ քաղաքական հարցերին չի պատասխանում եւ խուսափում է ինչպես դուք ասացիք հարգելիս
Հուսապ, մը ինչ որ բան ասել, կոնկրետ ես եթե ինձ նոր ինձ մասին խոսեմ, ապա ես խոսում ավելի շատ հասարակական, ազգային, ճաշակին վերաբերվող, կենցաղավարական, մարդկային հարաբերությունների մասին, որը որ մեզ ավելի հասու է, տեսնում ես, գիտես, ինֆորմացիան ունես, եւ ապրում ես այդ ամենի մեջ եւ զգում ես։ Իսկ այն ինչ որ այնտեղ ինչ որ մի բան մտա, որոշեցին դու եւ նույնը չգիտես ինչ բանը։ Մենք նոր ենք լսում ինչ բանը Լավրովյան պլան, մադրիդյան սկզբունքներ, չգիտեմ, եւ տաբ ինչ որ անուններ ենք լսում եւ որ երբեք չեն լսել, Բլինքեն, Եսիմ եւ այլ, կարծես թե ինչ որ մի հայհոյանք լինի, որ երբեք չես լսել եւ սառում ես մի անգամից, թե դա ինչ մի անուն է, ով է, ինչ է, ահա պարզվում է պետ քարտողաննա, ինչ որ մի մեծ երկրի, որ քարտեզի վրա գիտես եւ քեզ համար այդ երկիրը ընդամենը մի գլենդելա, իր մարշալ խանութներով, սիֆուդներով եւ այլն, բայց հիմա մեծ քաղաքականության մեջ ես եւ անհասկացողի այսպես մի գեցված քես ընդունում, հասկանում որ շատ բան չգիտես եւ կարծիք չես հայտնում։ Երևի թե ձեր պատասխանը դա է, կներեք երկար ասեցի։ Ինչու են խուսափում։ Խելոք մարդը խուսափում է, որտեւ վախենում է ապուշ Երևանը, քան բան։ Հաթե դա քրագան է, նախ շնորհակալություն գայտնեմ, որ նույնիսկ ձեր լուրջ բայրում դահաճոյի ինձի խնդացնել։ Ուրեմն դու բնական նոր այդ բնական դաղան դեպ ցիրկ ունիք, նախ շնորհակալություն գայտնեմ, որ դու հայ ազգի զավակներին խնդացնեք։ Ձեր գարտիկով ես ուզում եմ ձեր հետ որտերի մի գաղտնիք բացեմ։ Ես աներևույթ երկու ձեռի ձեզ մատեր ունեմ, որ ձեր թևի տակից ես գդիկ եմ տալի եւ դուք ծաղում եք։ Երևի դա է։ Այդ գաղտնիքը բացեցի, անցնենք առաջ։ Տեսակ էլի ծաղեցիկը։ Այո, ես հավատում եմ, որ այդ կարողություն ունեք, սակայն դուք ադի անում եք վիրտուալ գերբով, բայց հավատում եմ, որ դուք ձեր մատներով, ձեր հոգին երկու մատներով կարողանում եք իմ հոգին այդ ձեր ասած անել։ Այնպես որ ես ձեզ մի գաղտնիք մատնեմ, որ ես ձեր գաղտնիքը գիտեմ, բայց չեմ կարող դիմադրել։ Գիտեմ ձեր զենքի ինչ է, բայց այդ զենքին դեմը ես անզոր եմ։ Ուրեմն ձեր գարդիկով այս երկրի մեջ ես նկատած եմ, որ Հայաստանի ժողովուրդը իմ դպավորությունը ստումնա անսասան և ավելի գխորանա, որ Հայաստանի ժողովուրդը շատ բարի է, շատ անգերձ է, սակայն իր բարիությունը և անգերձությունը դա ձևով մտարտած է բարձամիտություն և առնոշնորդած է իրենք, որ լինեն իրենք քաղաքական ու մեզ միամիտ։ Անշուշտ ադիկալ չեմ գնալ մեղադրել, բայց ման չէ, որ ամեն մարդ պետք է լինի քաղաքական օրենսդրություն կամ քաղաքականությամբ զբաղվի, շատ մարդիկ գնան քաղաքական միամիտ։ Նույնիսկ ես, որ այդ բլոգեր եմ երկու խոսիմ, շատ գերդերում մեջ քաղաքական միամիտ եմ, բոլորսալ ոչ մեկ չգիտի հավակնի լսեմ, որ ինքը քաղաքական օրեն պրոֆեսիոնալ է։ Ձեր գարձիկով ի՞նչ է գարձիկը, որ մենք փորձենք մեր հանրային գարձիկին իրազեկել այս քաղաքական միամիտության վիճակին։ Օրինակի համար ես կատաղով ասած եմ, եւ շուտով ադրում մասին հոտված մնալ պիտի պատրաստեմ, որ Հայաստանի մեջ առաջին անգամ պետք է օլացույց բաժնել, որտեղ Հայաստանի ժողովուրդի հետ որ խոսիս Հայաստանի իրավիճակի մասին, գարձես թե գարձե, որ դաղամին 2018 թվականն է, դաղամին չատ ատարնամ, որ 2023-ն է, եւ ինձ հետ խոսի դաղամին 2018-ի փաստարկներով, դաղամին գիշվի նախկինները, այսպես նախկինները այնպես, ուրեմն մենք ունենք երկու խնդիր, առաջինը Հայաստանի մեջ քաղաքական օրացույցի բաղադրիչ, երկրորդ բարանի մեջ մետք այս նախկիններ բարերը հանենք։ Ձեր գարձիկով ասիմ իմ հիմորս է, դե ես հաղորդած եմ խնդացնելու, կնշանայի որ դու եք ասպարեզի վարմետը։ Ձեր գարձիկով ինչն է, որ պետք է ժողովրդին իրազեկե, որ ժողովրդը հասկանա, որ այս մանիպուլացիան այս կան երկան շատ երկայն արդեն դեված է։ Ես ձեզ մի քիչ նախանձում եմ, որովհետև դու կարծում ես, որ օրացույցը 2018 թիվն է, ասենք, եւ մարդիկ դրա մեջ են մնացել, իրականում ոչ, շատերի համար օրացույցը 1918 թիվն է, չգիտեմ, Վիլսոնյան Հայաստանը, Քուրարաքս Հայաստանը, մարդկա գնում է մեր թվարկությունից առաջ, այսինքն մենք ռեալ պատկերացումներ չունենք, եւ համաձայն եմ ձեր հետ, որ այդ նախկիններ, այսօրվաններ եւ այլն պետք է դեն նետվի եւ իհարկե կոնսոլիդացիա լինի ինչ որ հասարակության։ Բայց ճիշտ ասած, ես չգիտեմ դա ինչպես անել, որովհետեւ դա մեր
ազգային ցավն է, ազգային problem. Եկեք հեռու չգնանք, նույն Սփյուռքը։ Ես երբեք չեմ Այո, հիշում, որ Լոս Անջելեսում ես ներկայացում խաղամ, բայց իմ ներկայացմանը կան ոչ միայն Երևանից այս վերջերս գնացած մարդիկ, այլ կան մարդիկ, ովքեր որ վաղուց են ապրում բանում Լոս Անջելեսում, եւ ասենք, չգիտեմ, լինեն արևմտյան հայեր, հա, այսպես ասեմ, այսինքն սփյուռքի հայեր, մենք այդպես են ասում, թե պետք բոլորը Իզմա սփյուռքի հայեր, ով էլ քեզ մանա։ Ես մեծ հաճույքով գնացի Վահե Բերբերյանի ներկայացմանը, եւ պարզվեց, որ այնտեղ միայն ես էի, որ արևելյան Հայաստանից էի, եւ ինձ հետո, հա, հետո գնացի Պարսկահայերի միություն, պարզվեց դրանք էլ իրենց այսպես առանձնացած ապրում են, ասեմ, ամբան ասում եք թաշնակ է, այս մեկը բանը ռամգավար է, այս մեկը զահրումը ներեցեք էլ, չգիրեմ էլ իրեն կուսակցությունների համար, Իզմանունչակյան. Հնչագյան է, այո, մեկը թոնրագից է, մեկը Պավլիկյան է, մեկը Գաթոլիկ է, այն մեկը եսի, մի խոսքով, եւ այլն։ Այսինքն, որ ասում եք, ինչ անենք, որ Հայաստանում վերջապես դուք պետք ձեզ նայեք հլը, հետո որ ասեք Հայաստան։ Հա, դա է, մեր խնդիրը դա է, եւ գիտեք, մի գուցե այստեղ, նո, ինչ որ վերաբերվում է ներկայացմանը, մի գուցե լեզվի խնդիր էլ է, որովհետեւ մենք Հայաստանում ապրած հայերս շատ լավ հասկանում ենք սփյուռքահայերեն, բանը, արևմտյան հայերեն, որովհետև մենք անցել ենք Պարոնյան, մենք, դու գիտենք, այսինքն մենք որևէ սփյուռքահայի, այսինքն հումոր մենք հասկանում ենք, դուք մի քիչ ծանր եք հասկանում, որովհետև հայրենիքից կտրված եք եւ միայն դուք ամփոփ եք ապրել, այո, բայց այդ թատրոնը գցենք ենքում, ընդհանրապես կոմունիկացիան որպես այդպիսին, հա, ամեն պարսկահայերը ամեն առանձին են ապրում, դուք առանձին եք ապրում, մենք առանձին ենք ապրում, և մենք շատ պարակտված ժողովուրդ ենք, մեր մոտ ամեն ինչ է երկու հատ, մեզ մոտ կա երկու արևմտյան և արևելյան Հայաստան, մեր մոտ կա մի կաթողիկոս համենայն հայոց ընդեղ կիլիկյո, մի կաթողիկոս համենայն հայոց ստեղ, ուրելի աբսուրդ է, մեզ մոտ կա երկու պետություն, Ղարաբաղի չճանաչված և Հայաստանի ճանաչված, Արարատ սարը ինչա որ կիսված է այդ անտերի մեջներից, մեկը ստեղ, մեկը ընդե, ամեն ինչը երկու հատ է, երկատված ենք մենք, հասկանում ես, խնդիրը դա է, ինչը պիտի միավորի, միայն պետք է միավորի հայրենիքը և Հայաստանը, ես է մեր հայրենիքը, մի լավն է, վատն է, մեծա փոքր է, թաշնագներունն է, թե կոմունիստներունն է, հա, հնչակներին է, թե ռամգավարներին, մերնա, եւ պետք է ամեն ինչ արվի, որ այս մի փոքր 29800, ինչպես Նիկոլն ասում, բայց հենց որ ոչ մեկ ընդեի չի արձագանքի դրան այդ կիլոմետրերին, հա, այդ Հայաստանը պահենք, որովհետեւ ի վերջո սա է մեր տունը, եւ այդ դիտակցությունը պիտի լինի, եւ ամեն մեկը պատկերացնում է իր Հայաստանը, դա է սխալը, մենք պետք է հասկանանք, որ Հայաստանը ընդեղ է, որտեղ որ հայ զինվորը կայնացա, այս անտերը գծած է, աղջիկա նմանա չէ, շատ գեղեցիկ աղջիկա ինքը, տենց գլուխը, մազերը, սյունիքով, բան եւ այլն, էտա, մինչև այդ գիտակցությունը չլինի, ոչինչ չի կատարվի, ոչինչ չի պատահի, այտենց տենց է կմնանք, ասենք նախկիններ, ներկաներ, դավաճան, նույն եւ այլն եւ այլն, եւ լավ է, որ դուք զբաղվում եք բլոգերությամբ, համոզված եմ, որ ունեք աուդիտորիա, ուզեմ ողջունել այդ աուդիտորիան եւ հորդորել, որ գրանցվեն ձեր ալիքին, որովհետեւ որ շատ հետեւորդներ ունենաք դուք, ես միշտ ասեմ, սիրելի հետեւորդներ, դուք այս նյութերը տարածեք, տարածեք, որ ուրիշ մարդ էլ լսի, դուրը գա, գրանցվի, որ շատանանք, որ ինչքան շատ լի, հետո ոնց որ կմիավորվի ազգը, հասկանում ես, դա կարևոր գործ եք անում։ Շնորհակալ ենք, շատ շնորհակալ ենք ձեր օրդորին և ձեր գոչին։
շատ կարևոր բանը շոշափեցիք, կարծես թե ինքներս կարդացիք, իմ հաջորդ հարցումից արդեն մեկ մասը դուք արդեն բարձրացուցիք, այո, ճիշտ է, այս փիրկի մեջ ահավոր անմիաբանություն կա, այս վիճակը կա, եւ այո, ամեն ինչ մենք ունենք երկու կատեգորիություն, այսինքն երկու հանրապետության մասին խոսվի, կա արևելահայերի հարցը, արևմտահայերի հարցը, սակայն Հայաստանի մեջ դժբախտաբար ես հայրենատարձ եմ, եւ անգլերեն ասած գիտեմ, որ այս հայրենատարձություն ամենեն կարևոր կետը ընդհանրապես տեսախողի գոլ, որ շատ վտանգավոր է, որ որևէ ադոր հետևանքով գտնան, բոլոր որ հայրենատարձ են, գտնան ետ վերադառնան այնտեղ, որտեղ էին։ Ճշմարտաբար Հայաստանի մեջ կա հայրենատարձություն, բայց չի կա միացում։ Այսինքն ճշմարտաբար իսկական, որ ես որ լիբանահայ եմ, նկատած եմ, որ մեզ մասը, որ իարույթ շփինք լիբանահայերս միաներով շփինք, նույնիսկ լիբանանցի արաբ եւ լիբանանցի հայ դարձած են մեկ community, նույնիսկ նկատած եմ ճիշտ այսպես է իրական, անգլերեն լոլում, որ ես տաբուները կգտրեմ, սիրիայերը միջակայան այնպես է, լիբանահայերը մեծ մասը կգետրոնանա տավիտաշեն, սիրիայերը ինչպես որ լսեցի կոմիդասի եւ այնն, վստահեմ, որ օսրալացին եւ այնն այդպես վրանագա հայրեն հինգը, որ հայրեն, ես նախ ասեմ, որ հայրեն 95-ը Հայաստանի, ահա որ բարի է մեզի, ահա որ, այսինքն ողջունած է մեզի, որ վերադարձ է, բայց միշտ վատը լավին կերազանց է, կա հայրեն հինգ մը, այսպիսի ռասիզմը, որ կպործե նախադել արևմտա հայրում, որ Հայաստան վերադարձած են։ Ձեր կարծիքով բետությունը ինչ պետք է, և ինչ կնե, և ինչ չներ, եւ այսօր արդյոք դուք նկատած եք, որ դաղամին միացում չի գա, Հայաստանի մեջ դարձած են միայն գետոներ, լիբանահայերը եւ լիբանանցները, սիրիահայերը եւ սիրիացները, հայաստանցները, եւ արդ եւ այսօր վրա ավելցավ ուրիշ բաց երևույթ մնալ արցախցին եւ երևանցին, խնդրեմ հրամեցեք։ Պետությունը դա իշխանությունը, այսինքն ոչ թե պետությունը պիտի անի, այլ իշխանությունը պիտի անի, այդպես ավելի ճշտենք, իշխանությունը դա մենեջերն է, այս մեծ հիմնարկի կոպիտասած, հա, այս մեծ ու երկրի ղեկավարն է, ինքը, մենք իրան տվել ենք այդ լեգիտիմ ենք դարձրել, ընտրել ենք, ասել են դու արի մեզ ղեկավարի, և պետությունը պիտի, այդ իշխանությունը պիտի ունենա ինչ որ պլան, այո, բայց այս իշխանությունը ըսկի իր չեմ ուզում հարգելով ձեր աուդիտորիան չեմ ուզում վերանս բացեմ, բայց ոչ մի պլան չունի, հասկանում ես, խնդիրը դա է, որտեղ դա պետք է լինի Սփյուռքի նախարարություն, ասենք, հա, որը պիտի մտածի, լավ, ի՞նչ անի, որ Սփյուռքը միաբանի, բացի դրանից, որ ասենք փող գտի, ասի դա հա փող տվեք, ի վերջո այդ փող տալնել պետքա կանոնակարգվի, ասենք պատրիոտի միջոցով, չգիտեմ, մի ձև, որ ասենք մարդը գիտի, որ նա ունի հայրենիք, եւ ինքը ամեն աշխատավարձից իր կես տոկոսը պիտի ուղարկի ինչ որ մի տեղ, որտեղ որ դա կուտակվի, եւ նա պիտի իմանա, թե ինչ պիտի արվի դա, եւ հաշվետու լինեն իրեն եւ այլն, այսինքն ես ոնց որ հրյաների մոտ է, թե կուս, հա, պետքա Սփյուռքի ներուժը օգտագործվի վերջապես, որովհետեւ մենք ունենք Սփյուռքում հրաշալի մասնագետներ, ոչ մեն հայրենասեր, մենակ հայրենասիրությամբ կերակրել չի լինի մարդկանց, մենք ունենք մարդիկ, որոնք որ պատրաստ են աշխատել, որոնք որ կարող են աշխատել, որոնք կարող են իրենց լուման բերել, մենք ունենք ահա չգիտեմ զինվորներ, որոնք որ պրոֆեսիոնալ են, գիտնականներ, եւ խոսքը դրա մասին է, Սփյուռքի օգտագործելը դա է, միաբանելը դա է, եւ դա մի մեծ ծրագիր է, այդ ծրագիրը գրելու համար պիտի հավաքվեն հոգեբաններ առաջինը, եթե ոչ հոգեթերապևտներ, հասկանում ես, որովհետեւ է ժողովուրդ հիվանդ է, իրա պիտի իմանան ինչ դեղ տաս, պետք է իմանաս այդ սինդրոմը, հիվանդության բանը պիտի իմանաս, որ իմանաս ոնց բուժես, ասես չէ, սիրելի ավստրալահայ, դու այսենց ես ապրել, դրա համար քո մոտ հայրենիքի հանդեպ վերաբերմունքը այսենց, եւ այլ, եւ դա լուրջ ուսումնասիրությունների խնդիր է, դա ուղղակինս դեպուտատը նստած ընդ չի կարա մտածի, դա պետք է ստեղծվի ինստիտուտ, պետք է ստեղծվի ինստիտուտ, որը մտածի դրա մասին, լավ, ինչի է ազգը, ինչի է ազգը, սենց լավ,
ինչի չեն կարող միավորվեն, ինչն է խանգարում, ինչն է խնդիր, իսկ մենք միշտ անում ենք նույն սխալները, դուք չեք զգում 100 տարվա պատմությունից նույն սխալները, նույն սխալները, նույն սխալները, հա? Այսինքն դա դիագնոզա, դա ոչ թե դիագնոզա, դա դիագնոզի հետևանք է։ Այդ դիագնոզը պետք է իմանալ, ես իմ մասին էլ եմ ուզում իմանալ, ինչի եմ արել ես այդ, ինչի եմ արել, նույն ապուշությունը ամեն օր անում ես, պիտի հասկանամ, իմ պապս արել, հերս արել, ես եմ անում, հետո բաղա տղես անելու, թորս անելու, բայց ինչի, ուրեմն ինչ որ մի օրգան մոտ սխալ է աշխատում, ինչ որ մի գիտելիք սխալ է, հոգեբանական ինչ որ մի կերտված սխալ է մեզ մոտ դրսևորվել, դա ուսումնասիրության հարց է, ոչ թե ուղղակի բերեք սաղս միավորվենք։ Է միավորվենք, հետո տենց չի էլի որ սաղս միավորվենք, ես շատ կուզեմ, բայց ոնց միավորվենք, դա խնդիր է, դրա մասին չեն մտածում, ճիշտ է, կա նախարարություն, կան մարդիկ, որ ուզում են, որ, բայց ցանկությունը քիչ է, այդ ուսումնասիրությունները չի արվել, մենք մեր պատմությունը չգիտենք, մենք չգիտենք, ասենք, շատ խորը չենք հասկացել մեր ցեղասպանության պատճառները, ոչ թե հետևանքը, հետևանք գիտենք, հետևանքը ես հիվանդ, դու հիվանդ, բոլորս հիվանդ ենք, բայց պատճառը ինչու տենց եղավ, եւ դա պիտի ոչ թե ասենք փողոցի սաղ մարդիկ իմանան, դա պիտի ինչ-որ մի խում գիտնական լինի, հասկանա, որպեսզի հետո մշակվի կրթական ծրագրեր, որպեսզի հետո խոսվի դրա մասին, այդ խոսույթը ձևավորի մարդկանց հոգեբանությունը, ոչ թե մորթ ինձ բանեցին, այսօր իմայ փախանք, վայ իմագիրես, հասկացանք էլի, հասկացանք, Եղելա հրյաների մոտելա է, ճապոնացիք երկու հատ ռումբ կերան բանի, հա, ատոմային կազմի կեսը վերացած, եւ հիմա հիվանդ մարդիկ են ծնվում, այնպես չի որ մենք ենք տենց, հա, հույներին էլ են կոտորը, եզդիներին երեք չի առաջ օրը դրին մորթեցին սաղին, եւ դա գիտես, ասել որ մենք ենք ու մենակ մեզ մոտ չէ, ուղղակի մենք չենք հասկանում պատճառը ինչի է տենց, դա պիտի ուսումնասիրություն լինի, իսկ այդ ուսումնասիրությունը չի արվում։ Իմ հաջորդ հարցում ես, այսօր հետաքրական ձեր վերնակիրում եք արտացի ձեր մասին, դուք ասել եք, որ ես կնախանդրեմ ավելու առանց լույսի, առանց գազի, առանց ոչ մի բանի, բայց ռուսեն հերանամ, մեզի գնա քիչ պատճառ ասիկա ձեր, ասի քաղաքան գեղեցված էր ուղղակի։ Նայեք, ինչն է խնդիրը, ես ինքս ռուսական կրթություն ունեմ, իմ հայրս մայրս ունեն ռուսական կրթություն, ռուսաց լեզվի դասատուներ են, իմ երկու պապս ռուսաց ռուսերեն են կրթվել, տատը ծնվել է Ռուսաստանում, Ռոստով նա դանու, այսինքն ռուս ժողովրդի եւ մշակույթի հանդեպ ես ոչինչ չունեմ, ոչ մի վատ բան, ես իմ առաջին ինստիտուտը ռուսերեն է, երկրորդը թատերական, արդեն հայերեն, ես երկլեզու եմ, այսպես ասած, հա, այդ երկը մի քիչ բան բառա, վտանգավոր բառա, բայց երկլեզվանի, այդպես ասեմ, հա, երկու լեզվով մտածում եմ, կարող եմ շարադրել, օքեյ, հա, բայց այսօրվա այսօր Կրեմլ ասածը, ոչ թե Ռուսաստանը ընդհանրապես իր մշակույթով, այլ Կրեմլ, Պուտինը եւ իրա խումտան, իրա այդ բանդան, որ կա այդ ավազակա, դա մեծ չարիք է ամբողջ աշխարհի համար, եւ ամբողջ աշխարհը հետ ականն է իրենցից թքում է երեսներին, եւ բոլոր նրանք, ովքեր որ նրանց հետ են, սպասում է այդ բանը, իրավիճակը, այդ իրավիճակն է սպասում, նաեւ մեր 5-րդ շարասյունը, որ գտնվում է Կրեմլի հետույքում, իրանց էլ է դա սպասում, բայց մենք պիտի հասկանանք, որ այսօր ամեն ինչ պիտի մերժվի, այսօր չպիտի մտածես, որ ռուսական դպրոցը դա կրթօջախ է եւ լավ է, որ այսօր չի կարելի, այսօր վաղը կլինի ռուսական դպրոց, ես համոզված եմ, վաղը կարա թուրքական դպրոց, դու գնա թուրքերեն, ես խնդիր չունեմ ազգերի հետ, հա, կամու լեզուն է պիտի իմանաս, համաձայն ես հետս, դրա համար այսօր պիտի մերժվի ամեն ինչ, որպեսզի ազատվես, հոգեբանորեն ազատվես, հոգեբանորեն ազատվես, լույսն էլ հետ կբերես, գազն էլ հետ կբերես, քո կարծիքով Քոչարյանը, ասենք ինչը ինքը տենց ուզում էր, որ վատ լինի, չէ, ինքը ուղղակի հոգով աստրուկ, հա, հոգով ինքը կարծում էր, որ եթե մտնի Ռուսաստանի մի տեղը,
լավ կլինի իր ազգի համար, ու արելա դա, ու հիմա էլ չի կարա հետ կանգնի, բնականաբար իր ամբողջ շարասյունը աշխատում է, որպեսզի հանկարծ Հայաստան Ռուսաստանը չկտրվի, բայց մենք քաղաքացիներս պիտի հասկանանք, որ այդ գնացքը արդեն գնացել է, եւ այդ գնացքի մեջ նստողը գնալու է անգնի զորը։ Դեռ ես մենակ այդ մակարդակին կարող եմ ոնց որ խորհուրդ տալ, հորդորել եւ ասել, ես քաղաքական գործիչ չեմ, չեմ կարող օրենք ընդունեմ, որ վաղը փակեն բոլոր ռուսական ալիքները, ձեռս առնել կանեի, բայց ես պիտի ասեմ դա, որ փակեք ռուսական ալիքները այսօր, այսօր փակեք, վաղ թողեք միայն մշակութային կանալը, կանալ կուլտուրա, կա կուլտուրա չանել, կա շատ լավ, կա ես նայում եմ շատ հետաքրքիր է, այլ մնացածը փակեք, չի կարա լինի այսօր, այսօր փակեք վաղը, կփոխվի ռեժիմը, բացեք էլ ինգերություն արեք, ով դες բանասում, ես ռուս գոլեգաներ ունեմ շատ լավ, որ ոչ մի հայ գոլեգայի հետ չեմ փոխի, հա, ընկերներ ունեմ ես, քան ինչքան եմ գնալ մի խոսքով, ես դեմ չեմ այդ ամենին, բայց Կրեմլ ասածը հայ ժողովրդի թշնամին է եղել, եւ այսօր առավել եւս թշնամի է, որը մեր թշնամիների հետ է, վերջ։ Շատ հետաքրքրական է, իմ հարցումներս բավարարված են, ավարտած են, սակայն ձեր շատ հետաքրքրական պատասխաններուն վրա, եթե գուզեք ովևէ բան ավելցնել ձեր սրդի եւ մտքի խոսքը, ցածր ձեզ ազատ եք մանամեցեք։ Ուֆ, սրտիս խոսքը, կարծում եմ որ ամեն ինչ ասեցի, հանձինս ձեզ ուզում եմ դիմել մեր բոլոր արևմտյան հայերին, մեր եղբայրներին, մեր արյանը, եղբայր, բան չի, եղբայրի կարող ասեմ որովը եղբայրական ժողովրդին, հա, ասենք ձեզ, բայց եղբայրս որն է, դուք, ես նույն զիբիլն ենք, ասում եմ, նույն արունը, այդ դեն կա, որ կար, այդ նույնն է, ոնց որ երեխիս ասեմ իմ եղբայրն է, նույն բանն է, շարունակությունն, հա, դիմեմ, որ հասկացեք, որ սա ձեր հայրենի պահանջատեր եղեք, մի այդ ապուշ չինովնիկների վրա, բայց քյուրքայերը կելնա, բան այդ եզերին մի լսեք, ապուշներ ունեք նաև դուք, ընդեղ էլ կան ապուշներ, օ ես թշտակ եմ, ես հնչակ եմ, ես զարումար եմ, ես իմինչ եմ, ապուշները ամենտեղ են, դրա մասին գրելա Պարոնյանը, դրա մասին գրելա մեր Սունդուկյանը, որը որ սաղ քյուրքային տենում է սաղարունները, Սուրկայանը Օդյանը կոմիտասը դրան ձեռնախելագարվե, հասկանում ես, դրա համար իմացեք, որ այս երկիրը, այսա, այս ձերն է, ինչպես եւ այս մեր երկիրն է, պահանջատեր եղեք, քացով բացեք սաղի դռները ու ասեք, ես մեր, դա դուք ով եք, այս է մերը, մենք ուրիշտեղ չունենք ապրելու, վերջ։ Այսինքն եզրափակելու համար Բարոն Դադելյանը գսե, այսօր բոլոր ռուսական ալիքները պետք է փակել եւ բոլոր ռուսական մշակութային ասացությունները Հայաստանին պետք է վերացնել, ճիշտ հասկացա՞։ Մշակութային չէ, քաղաքական, հա, քաղաքական ալիքները բոլոր պետք է փակել, այո, բոլոր մշակութային ալիքը, մի հատ մշակութային ալիք կա, կուլտուրա շատ լավ կա, շատ լավ կա, չենալ էթո մնա, մնացածը փակեք, այս ժողովուրդը մեղ կա, առավոտվանից իրիկուն, որ մարդուն ասես խոզես, ինքը կսկսի խրխրացնել, տենց հա, առավոտվանից իրիկուն, որ աղբ լցնես գլխի մեջ, գլուխը աղբ, աղբա, աղբես դառնում, ռուսական ալիքները աղբեն, պետքի փակել, ինչպես պորնոգրաֆիան, ինտերնետ կա նայի աղբեր, հարթ չկա, ինչպես ասենք բռնությունը եւ այլն, տրաֆիկինգը, պեդոֆիլին եւ այլ եւ այլ եւ այլ, դա չարիկ է, կան չէ չարիկներ, որ ընդհուված համաշխարհային չարիկ, նարցիզմը չարիկ է, չէ, նարցիստներ են իրանք, փագեք ժամանակավոր, փագեք, հետո բրծնիկը բացեք էլի, վերջ, իմ հորդորս դա է։ Այսինքն երբ որ ռեժիմը փոխվի, բանան, ճիշտ հասկացա, երբ որ դրան բանան, ինչ ա եղել, Բարոն Անելյան, շնորհակալ եմ ձեզի, չափազանց հետաքրքրական հարցազրույցի համար, եւ ողջունեմ ձեզի, եւ խնդրեմ, որ նախքան ձեզի հրաժեշտ տալ, ինձի խոստանաք, որ ինձ բարբերաբար կոնե 2-3 ամիս անգամ եւս ինձի նման հարցազրույցները պիտի տաք, որովհետեւ ես անստավես, ինչպես ես պիտի կարելես են ձեր հարցազրույցեն, ինձ շատ դուր եկավ, լավ, խոսիմ հայաստանյան, ձեր հարցազրույցը եւ ձեր պատասխանները ինձի շատ չափազանց դուր եկան, ախորժեցան։ Ես արևմտյան հայերը շատ լավ հասկանում եմ, խոսեք ձեր լեզվով, ես շատ եմ սիրում եմ լեզուն, չեմ կարում նմանատիպ խոսել, որը վախենում եմ սխալ ասեմ եւ վիրավորեմ հանկարծ, ոնց որ ասենք
ին ոնց ուզում եք ասեք, ես մեկա կհասկանամ։ Սիրով, ուրեմն ես քեզի գուսեմ, որ քեզի գուսեմ ասել, որ ձեր պատասխանները ինձ շատ ախորժելի էին։ Դրա Շատ համար լավ։ քեզի շնորհակալություն գայտեմ եւ գմախտեմ բարիկի շեր, ինչ հանդիպում շուտով գուսեմ, որ երկու երեք ամիս պետք է ինձ դարձան նույն հաճույքը կպատճառեք։ Շնորհակալություն։ Ողջ մնացիք, տամ, տեսյուն, շնորհակալություն։ Բարիկի շեր։ Լավ։ Բայ Լույս բայ։ բարի, լույս բարի։